Համաշխարհային տնտեսությունը այս տարի կաճի 3%, Հայաստանին 7%-ով։ Տվյալները առյուծի միջազգային հիմնադրամի համաշխարհային տնտեսության վերաբերյալ վերջին զեկույցից են։ Հատկանշական է, որ ամիսներ առաջ արված կանխատեսման համեմատ այն 1.5%-ով բարձր է, իսկ հաջորդ տարվա սպասումներն ամփոփող են 5%։ So let me, I think, as you sort of write. Վերջին երկու տարիներին համաշխարհային տնտեսությունը աննախադեպ հարված է գրել։ Նախ համավարակ, ապա պատերազմ Ուկրաինայում, որոնց հետևանքով աճը նվազել է։ Բայց երբ դիտարկում ենք այս տարածաշրջանը, նկատում ենք, որոշ երկրների համար դա շահեկան է եղել, կապված աշխատուժի և կապիտալի ներոսկի հետ։ Այս ազդեցությունը բավականին անորոշ է, բայց սա նաև հնարավորություն է կառավարությունների համար, եթե աշխատուժի և մարդկանց այս մեծ հոսքը երկարաժամկետ են Հայաստանում, դրա հաշվին նաև բարելավվելու է մարդկային կապիտալը։ Մյուս կողմից նկատում ենք, որ նոր բիզնեսներ են գրանցվում Հայաստանում, և դա փաստում է, որ աճի հեռանկարը լավն է։ Արժույթի միջազգային հիմնադրամի կողմից աճի վերանայման պատճառներից մեկն էլ Հայաստանի տնտեսությունում հունվար-օգոստոսին գրանցված բարձր ցուցանիշն է, արձանագրում է ֆինանսների նախարարության մակրոտնտեսական քաղաքականության վարչության պետը։ Կանխատեսման դեպի վերև վերանայումը, ինչպես և վարկանիշային կազմակերպությունների վարկանիշի բարելավումը, բնականաբար դրական ազդակ է տալիս ներդրողներին ու ընդհանրապես միջազգային գործընկերներին, որ տնտեսությունը շարժվում է ավելի լավ, քան մենք սպասում էինք, բայց բնականաբար պետք է ռիսկերի մասին էլ չմոռանանք։ Հայաստանի գործընկեր ԵԱՏՄ երկրներից Ղազախստանում 4.6% աճ է կանխատեսվում, Ղրղստանում 3.4%, Ռուսաստանում 2.2%, իսկ Բելարուսում 1.6%։ Վերանայման չափը կապ ունի նաև տնտեսությունների պատմական տնտեսական աճի պոտենցիալի հետ։ Մենք հիմնականում համատում ենք զարգացած երկրների հետ, որոնց վերանայումները շատ փոքր են, որովհետև իրենց տնտեսական աճերն էլ են փոքր, ասենք երկուսի շուրջ, օրինակ ԱՄՆ-ի տնտեսական աճը կամ Եվրոմիությունում իրենց բավական փոքր է, մերը բարձր է, 5%, 7%։ Բայց սա տենց ասել, որ վերջնականն է հաստատեց քան է լինելու։ Ոչ, ընդհանրապես, եթե այս տեմպերով գնա և այլ բան անկախատեսելի չլինի տարածաշրջանում, նկատի ունեմ ֆորս մաժորներ, աստվածաշնչյան պատերազմական գործողություններ և այլն, այդ աճը իհարկե կապահովի։ Ֆինանսների նախկին նախարար Լևոն Բարխուդարյանի խոսքով 2022-ից գրանցվող բարձր տնտեսական աճը, չնայած շատ հաճախ կարճաժամկետ էին համարում, այսօր արդեն փաստ է, որ ժամանակավոր ասվածը արդեն երկրորդ տարին անընդմեջ շարունակվում է։ Մեր պոտենցիալը շատ ավելի մեծ է, մենք կարող ենք կրկնակի հնարել ունենալ, եթե միայն լինի խաղաղություն, ներդրումներ, ճանապարհները բաց լինեն և այլն և այլն, տրանզիտ, որպես կարող ենք օգտագործել մեր տարածքը։ Ումանք Ռավատն առադարձել է նաև կառույցի համաշխարհային տնտեսության վերաբերյալ սպասումներին, նշելով՝ տարբեր երկրների մոտ վերականգնման տեմպը նույն կերպ չի ընթանում։ Եթե համեմատում ենք Եվրագոտու հետ, ԱՄՆ-ում մի փոքր դիմադրողականությունը ավելի բարձր է։ Նույնը կարելի է ասել նաև զարգացող երկրների շուկաների մասին, որտեղ բավականին տարբեր են եղել զարգացումները։ Դրանց մեծ մասը հիմնականում դիմակայուն է եղել այս զարգացումների նկատմամբ։ Բացառություն է Չինաստանը, որտեղ անշարժ գույքի հետ կապված ճգնաժամը լուրջ ազդեցություն է ունեցել։ Հիմնադրամը հարևան երկրներից Վրաստանում կանխատեսում է 6.2%, Թուրքիայում 4%, Իրանում 3%, իսկ Ադրբեջանում 2.5% աճ։ Նիկոլայ Ավետիսյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։